Արցախի հանրապետության ջրային կոմիտեի նախագահի ժամանակավոր պաշտոնակատար Արարատ Խաչատրյանը Արցախ պրեսի հետ զրույցում ասել է, որ Ադրբեջանի գործողությունների պատճառով Սարսանգի ջրային պաշարները խիստ նվազել են։ Արցախի էլեկտրակայանի մեկ աղբյուրն այժմ Սարսանգի ջրամբարն է։ Համեմատելով անցած տարվա նույն ժամանակահատվածի հետ, ունենք ավելի քան 8 մետր ցածր նիշ։ Այսօր ջրամբարում ջրի մուտքը կազմում է 4 մետր վայրկյան խորանարդ, ինչը շատ ցածր ցուցանիշ է։ Թարթարի հոսքը կարող է հասնել մինչև 30-40-50 մետր վայրկյան խորանարդի, ներկադրությամբ ծախսն ավելի շատ է։ Ջրամբարում ջրի ծավալի նիշը բարձր լինելու պարագայում էլեկտրակայանը ստանալու համար ավելի քիչ ջուր է ծախսվում։ Այդ նիշի իջնելու զուգահեռ շնշումը պակասում է և ավելի շատ ջուր է անհրաժեշտ նույն ծավալով էլեկտրակայանը ստանալու համար, նշել է Արարատ Խաչատրյանը։ Դեռ 2020 թվականին, երբ 44-օրյա պատերազմից հետո Ադրբեջանին հանձնվեց Քարվաճարի շրջանը, փորձագետները հազանգում էին, որ ինչպես Արցախը, այնպես էլ Հայաստանը կանգնելու է ջրային ռեսուրսների խնդրի առջև, քանի որ այդ ռեսուրսների մեծ մասը գտնվում է հենց Քարվաճարում։ 168 զրույցում ԵՊՀ դոսենտ, միջազգային աշխարհագրական միության ջրաբանական հանձնաժողովի գործադիր կոմիտեի անդամ Թաթուլ Վարդանյանը, խոսելով Սարսանգի ջրամբարի պաշարների նվազման, ջրային ռեսուրսների խնդրի և այդ խնդրին ուղղված անհրաժեշտ քայլերի մասին ասաց, որ ջրային ռեսուրսների որոշակի ակունքային մասեր Սյունիքի բարձրավանդակի Վարդանեսի գոտու գտնվում են Ադրբեջանի վրասկողության տակ։ Բնականաբար, այստեղ էկոլոգիական խնդիրների վտանգն առկա է։ Այս ամենի ձած ջրային ռեսուրսների որոշակի հուներ նաև այլ երկրներից են մեր տարածք մտնում։ Այստեղ զուտ թշնամական վերաբերմունքն է, որը պետք է արդվի, բայց բարձրադիր հատվածների ջրբաժանային։ Ակունքային ջրերի ռեսուրսների առումով խնդիրը կարող է լինել այն, որ ճշտամին կարող է ջրերը թունավորել, սակայն քանակական առումով որոշակի բան անելը իրատեսական չէ, այսինքն՝ հունը տեղափոխելով, այսուհետ կողմ տանել և այլն։ Օրինակ, նույն Թուրքիայից գալիս է Արաքսը, կամ մյուս կողմից գալիս են Ախուրյանի վտակները, սակայն մենք թունավորելու մասին երբեք չենք բարձրաձայնում, որովհետև անվտանգության այդ հարցը կարծես լուծված է։ Կարծում եմ, սահմանազատումն ու սահմանագծման աշխատանքների հետ պետք է ջրային ռեսուրսների այդ հուների խնդիրն է լուծվի, թեպետ այս պահին չգիտենք, թե այն երբ կլինի ու ինչ ընթացք կունենա, նշեց Թրահել Վարդանյանը։ Ինչ վերաբերում է Սարսանգի ջրամբարի ջրի նվազմանը, մեր զրուցակիցը պարզաբանեց, ջրամբարն օգտագործվում է էլեկտրակայանը ստանալու համար, ինչը բնականաբար խնդիրներ կարող է առաջացնել Ադրբեջանի համար։ Մյուս համատեքստում Ադրբեջանի ծայրամասային հատվածները վաղը մյուս օրը կարող են բորակման ջուր չունենալ։ Հայկական կողմը կարող է հստակ ասել, եթե ճանապարհը չբացվի ու Սարսանգի ջուրը նվազի, ապա Ադրբեջանը կզրկվի բորակման ջրից, որովհետև Սարսանգի ջրամբարից մեր մասով բորակում գրեթե չկա, հիմնականում ադրբեջանական տարածքների մասով է։ Բորակումն այնտեղ է գնում, ջրամբարի դիրքն այնպիսին է, որ ցածր, սահմանային հատվածում է գտնվում, կրկնում եմ։ Եթե ճանապարհը փակ մնա և Սարսանգի ջրամբարի օգտագործումն այսպես շարունակվի, ապա Ադրբեջանը կանգնելու է ոռոգման ջրի խնդրի առջև, որովհետև ջրամբարում ջուր չի մնալու, հատկապես ամռանը ադրբեջանական կողմը այնտեղից ջուր չի ստանա։ Այստեղ արդեն գալիս է հետևյալ խնդիրը. Ադրբեջանը լուծում է քաղաքական խնդիր, այդ կերպ ուզում է հայտապել Արցախը, հետևաբար նրան չի հետաքրքրի, իր երկրի ստորին հատվածում ոռոգում կլինի թե ոչ, կմտածի, թող իր համար քաղաքական խնդիրը լուծվի, հայտարել ոռոգում չի անի, բայց դրանով փորձում է լուծել ավելի գլոբալ խնդիր, Ղարաբաղի հայտապան խնդիրը։ Մինչև Բերձորի ճանապարհի փակումը Ադրբեջանը ջրամբարից ջուրեր օգտագործում ներքին կարգով, զուտ մի քանի անգամ այնտեղ խմբեր են գնացել, համաձայնություններ են եղել, հիմա այստեղ արդեն այլ խնդիր է, Լաչինի հետ կապված, եզրափակեց Սրահել Վարդանյանը։ ԱԳՀ-ի միջազգային քրեական դատարանը Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի ձերբակալության միջազգային օրդերը տվել։ Դատարանի կայքում ասում է, պարոն Վլադիմիր Վլադիմիրիչ Պուտինը ծնված 1952 թվականի հոկտեմբերի 7-ին, Ռուսաստանի Դաշնության նախագահ, ենթադրաբար պատասխանատու է բնակչության ապօրինի տեղահանման և բնակչության Ուկրաինայի օկուպացված տարածքներից ապօրինի տեղափոխման համար դեպի Ռուսաստանի Դաշնության տարածք։ Կան ոչմիտ հիմքեր ենթադրելու, որ պարոն Պուտինը կրում է անհատական քրեական պատասխանատվություն վերնշված հանցագործությունների համար։ Ահա սկիզբն է, և ինչպես ասել է ՄԿԴ դատախազը, մեղադրանքից ավելը կարող են լայնվել և առնչվել այլ դրվագների։ Ռոմի ստատուսին միացած երկրները պարտավորեն Պուտինի այցի դեպքում ձերբակալել նրան և հանձնել դատարանին։ Երևանը գործընթաց է սկսել 1998 թվականին ստորագրած, սակայն մինչև այժմ չվավերացրած միջազգային քրեական դատարանի Ռոմի կանոնադրությունը հաստատելու համար։ Բաքուն նույնպես չվավերացրել, հիմա երևի կարկամտածեմ վավերացնելուց առաջ։ Հայաստանի դեմ համատեղ երկակողմ ոչրագործության երաշխավորին ձերբակալելու խնդրի առջև չհայտնվելու համար։ Իրավիճակը բարդանում է, ՌԴ-ը ԱԳՆ-ի անկրկնելի խոսնակ, Մաշա Զախարովան, որի ամեն շաբաթվա պաշտոնական ճեպազրույցները մեն մի նպատակ ունեն, լուտանքներ տեղալ Հայաստանի և հայերի ասեին, վերջին ճեպազրույցում Նիկոլի Բարախաղերը հապկի, ՄԱԿ-ին դիմելու և այլնի մասին անվանեց էկվիլիբրիստիկա։ Մաշայի ծամածածությունները մատնում են վիճակը, Հայաստանի դեմ ոչրագործությունը Վովանիկո Լիլուշա կրկեսով, նոյեմբերինի թղթով, դեբիլային քարոշությամբ և զանազան տեսարաններով քողարկելու փորձերը վաղուց արդեն ոչ միայն տպավորություն չեն թողնում հանդիսատեսի վրա, այլև հակառակ էֆեկտներ ունենում։ Երկակողմ կ
կարգավորման հեղինակներ աշխավորը արդեն կասկածում է ռազմական հանցագործությունների մեջ։ Ցաբանների ցեղապետինը զգուշացրել են, որ կարող է հայտնվել Պուտինի վիճակում։ Նիկոլն էլ Հայաստանը հանձնելու իր արգենտորային պարտավորությամբ ու պատրաստակամությամբ արդեն չի կարող օգնել։ Միջազգային դատարանի խախտմամբ Հայաստանի դեմ ռազմական արժովը Արցախում 5000 հայրենիների կազմակերպած ֆանդը, բնիկ հայ բնակության տեղանունությունը, ապեկշական արձակումները, հայկական տարածքների օկուպացիան եւ բազմաթիվ այլ հանցագործությունները ցեղասպան քաղաքականության դրսևորումներ են։ Վովանիկո Լիլուշա ոչրագործ երակի էկվիլիբրիստիկան բարթանում է, տակները շատ երիրուն է, իսկ թեով երբ եւ ում վրա, դա էլ մաշանկի մանա։ 3 մարտի 16-ին Հայաստանի զուգահեռ նախկին պետ գեներալ գնդապետ Օնի Գասպարյանը գնացել էր 44-օրյա պատերազմի անգամանքներն ուսումնասիրող ԱԺ քնի հանձնաժողով։ Մոտ 6 ժամ տևած փակհանդիպումից հետո հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը ծրագրողների ճպազրույցում առանց փակագծեր բացելու ասել է, թե ինչ հարցեր են քննարկել. Պատերազմից առաջ բանակի վիճակ, սպառազինության, կադրային համալրում, աշխարհազորի լինել չլինել, պատերազմական առանձին դրվագներ, այդ թվում Շուշիի պաշտպանության հետ կապված։ Անդրանիկ Քոչարյանը հայտնել է, որ Օնի Գասպարյանի հետ հանդիպումը շարունակությունը ունենալու։ Իսկ առաջին հանդիպանը ԳՇ նախկին պետը ներկայացրել է իր վերլուծություններով։ Լրագրողների հարցին Օնի Գասպարյանի կարծիքով պարտության մեղավորն ով է, Անդրանիկ Քոչարյանը պատասխանել է, որ գեներալ գնդապետը պնդել է, թե ապագայում բանակն իշխան խնդիրների վրա պետք է կենտրոնացված լինի, որպեսզի այսպիսի անհաջողությունների կամ պարտությունների երբեք չառնչվի։ Այսինքն, Օնի Գասպարյանը մնացել է իր որդեգրած գծի մեջ, երբ կապիտուլյացիայի ստորագրումից հետո հատուկ Նիկոլ Փաշինյանը ընտանեկան թերթի հայկական ժամանակի համար ասել էր, Նիկոլ Փաշինյանը միանձնյա չի որոշել ստորագրել կապիտուլյացիայի փաստաթուղթը։ Վարչապետն այդ որոշումը կայացրել է իմ առաջարկությամբ, հաշվի առնելով ստեղծված իրադրության բազմակողմանի գնահատման արդյունքները։ Այդ որոշումը ծայրահեղ անհրաժեշտություն էր, որի չընդունելը կարող էր հանգեցնել անդառնալի կորուստների։ Սա պետք է միանշանակ ընդունել և հասկանալ։ Ես այդ որոշումը շատ ճիշտ եմ համարում, անկախ բոլոր շարկումներից։ Սա բոլորիս համար դառ է, բայց օբյեկտիվ իրադրության գնահատման արդյունք էր, ասել էր գեներալ Գասպարյանը հայկական ժամանակին։ Ավելի ուշ, որպես ԳՇՊ-ետ, Օնի Գասպարյանը առանձին ուղերձ էր տարածել, որտեղ նույն միտքներ կրկնել։ Ըստ էության, պետք է ընտրություն կատարենք շատ վատի և ողբերգության միջև, նախընտրել ենք շատ վատը։ Միաժամանակ Օնի Գասպարյանը ուշագրավ հայտարարություն է արել, որ պատերազմի 4-րդ օրը Ախնիստում առաջարկել է կանգնեցնել պատերազմը։ Հակառակ դեպքում յուրաքանչյուր հաջորդ օրերի ընթացքում ունենալու ենք բանակցային գործընթացի համար ավելի ոչ բարենպաստ պայմաններ։ Հետաքրքիր է, որ գեներալ Գասպարյանի այս հայտարարությունը 4 ամիս աննկատ մնաց իշխանությունների, Նիկոլ Փաշինյանի, ԱԽ քարտուղար Արմեն Գրիգորյանի կողմից։ Ավելին, 2020 թվականի դեկտեմբերին Ազատության ռադիոկանալին տված հարցազրույցում Նիկոլ Փաշինյանը չներել քլային, որ պատերազմի 4 օրը առաջարկվել է կանգնեցնել պատերազմը։ Հարցնի իր հրաժարականի պահանջով ԳՇ հայտարարությունից հետո Նիկոլ Փաշինյանը հետ կանգնեց իր խոսքից, իբ ակտիվացել էր նաև ԱԽ քարտուղար Արմեն Գրիգորյանը պնդելով, որ Օնի Գասպարյանը ստում է առաջին անգամ պատերազմը կանգնեցնելու առաջարկ արվել է 2020-ի հոկտեմբերի 19-ին, որին ևս ականջալուր չեն եղել։ Այս թեմային բազմիցս անդրադարձել ենք, ուստի այս հրապարակման մեջ շեշտասրա վրա չենք դնի, հատկապես որ հոդվածի նպատակը սա չէ։ Իսկ լրագրողները Անդրանիկ Քոչարյանին հիշեցրել էին նաև Օնի Գասպարյանի պաշտոնանկությունից հետո Նիկոլ Փաշինյանի 2021 թվականի նախընտրական շրջանում արած հայտարարությունը, թե Օնի Գասպարյանը դեռ պետք է պատասխան տա, թե զորքերն ինչու են ուշացումով Շուշի հասել։ Քնի հանձնաժողովի նախագահը լրագրողներին ասել է, որ այս հարցը շոշափվել է, հարցը հնչել է, պատասխանը ստացել ենք, պատասխանի հետ կապված այլ հարցեր են առաջացել, որը մենք կշարունակենք հաջորդիվ պարոն Գասպարյանի հետ մեր հանդիպումներում, ընդգծել է Քոչարյանը։ Հակադարձմանը, թե Գասպարյանի բացթողումն է եղել, թե եղել են օբյեկտիվ պատճառներ, Քոչարյանն արձագանքել է, հենց այդ հարցերի պատասխանն է, որ մենք փնտրում ենք։